Карас ун милион. Вивароји нож. Лидерблот акцијајум. А јас тани дасыр кочвух ир арчакавыр гыркум рузгарёх Андрей Битова айписи мит карта айтэц, вор айри амар 50 километра шат, иск 50 тарин кич. Ես կարծում եմ, որ եւ 50, եւ 100, եւ 500 տարի Հայաստանի համար դա ամեն ինչ է բացի պատմությունից, դա անցյալ չէ, եւ հատկապես այսօրվա առիթով անհնար է խոսելով այդ մասին, անհնար է չհիշել, որ 2021 թվականին հաշված շաբաթներ անց մենք մի տարելիցի մեջ ենք հայտնվելու, մենք մի շրջանակի գետին ենք հասնելու, որը սկսվել էր 1921 թվականի, 20 և 21 թվականի ռուս-թուրքական զավթմամբ, Հայաստանի զավթմամբ, օկուպացիայով և գաղութացմամբ, բաժանումով, տրոհումով Ռուսաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի միջև. Այդ մասին չհիշել ոչ միայն անհնար է ինչ-ինչ պատմական կամ մշակութային գրական առիթներով ոչ, սա կենդանի կոշտ և իրական քաղաքականություն է, որովհետև սկզբից ինչպես եվրոպական կուսակցություն, իսկ հիմա արդեն որպես ազգային ժողովրդավարական դեղեր, ես իմ գործընկերների հետ շարունակ նշում եմ, նշում ենք, որ այս փակուղուց ելքը դա Հայաստանի Հանրապետության իրավաճորդության ճանաչումն է, ինքնահռչակումը, որով մենք ուղենք խոշորագույն ռազմավարական սխալը 1990 թվականի անկախության հռչակագրում թույլ տրված, որը անմիջապես գոնե Արցախի հարցը դուրս է բերելու զուտ մարդու իրավունքների, ազգերի ինքնորոշման դաշտից և բերելու է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության հարցի մեջ, ինչը գլխի վայր շուռ է տալու այսօրվա տխրահարճակ խաղի կանոնները։ Բացի դա, մենք իզուր չէ, որ տարիներ շարունակ պահանջում ենք դատապարտել և պաշտոնապես հրաժարվել մոսկովյան պայմանագրից, մա պայմանագրի կետերը, Կարսի պայմանագիրը, որը ծնվել է Մոսկվայի պայմանագրից, ինչպես նաև Ալեքսանդրոպոլի պայմանագրի վերաբերյալ, մեր կառավարության դիրքորոշումն ենք պահանջում։ Այդ ամենը ոչ թե զուտ պատմական կամ ինչ-որ կուսակցական շահերի հետապնդումներ, ոչ, սա փորձ էր թույլ չտալ իրավիճակի այսօրվա զարգացումները։ Ես հիշեցնեմ, որ թուրքերը մի անզգուշ քայլ արեցին և Կարսի պայմանագրում դրեցին մի կետ, համաձայն որի, թեև դա իրենց գյուտը չէ, դա միջազգային իրավունքի հայտնի դրույթ է, այն մասին, որ ոչ մի պայմանագիր, ոչ մի միջազգային համաձայնագիր չի կարող ուժի մեջ մտնել կամ ճանաչվել իրական, իրավական, եթե այն ընդունված է ուժի սպառնալիքի ներքո։ Թուրքերը տվյալ դեպքում Կարսի պայմանագրում 100 տարի առաջ ակնարկում են Սևրի պայմանագիրը, որից իրենք դուրս էին ուզում գալ և դուրս եկան փաստորեն։ Այսօր այդ նույն կետը մեր դիվանագիտությունը, մեր քաղաքականությունը, մենք արդեն, որովհետև ոչ մի հույս չկա այս սովետահայ փաստորեն ժառանգների հետ կապված, մենք հիշեցնելու ենք նրանց դա, որովհետև սա միջազգային իրավունքի կարևորագույն կետը, որի մասին խոսեց պարոն Պապյանը, և ավարտելով իմ խոսքի այս մասը, կուզեմ պնդել հետևյալը. Երեք անգամ այս ամիսների ընթացքում, սկսած նոյեմբերի 9-ի, այսպես կոչված Վազագրից, հետո դեկտեմբերի 2-ի չստացված հանդիպումը, որը նույնպես պատրաստում էին Կրեմլում, և ահա հունվարի 11-ի այսքան բծախնդրորեն և այսպիսի շուքով պատրաստվող հանդիպումը, որի համար ռուս բժիշկները
հատուկ զննում էին Հայաստանի վարչապետի պաշտոնակատարին մեկ շաբաթ պահելով իրան կարանտինի, որի համար Պուտինը դուրս եկավ կարանտինից եւ որից ակնհայտորեն ակնկալվում էին մեծ արդյունքներ, դա պաստորեն փսկեց, դա որպես փուչիկ պայթեց ոչ մի փաստացի լուրջ այնտեղ համաձայնություն տեղի չունեցավ եւ մենք պետք է շատ հավլավ հասկանանք դրա պատճառը։ Դրա պատճառն է արևմտյան երկրների եւ ամենայն հավանականությամբ տվյալ դեպքում Ֆրանսիայի որպես Մինսկի խմբի համանախագահի ճնշումներ եւ խիստ զգուշացումը, ինչ կարող է անել Մինսկի խումբը եւ Ֆրանսիան, ինչպես նաեւ արդեն Միացյալ Նահանգները, նրանց նորընտիր նախագահի ձեռամբ, եթե ռուս-թուրքական տանդեմը փորձի շարունակել այս ապօրինի անօրինական եւ բռնի գործարքի կիրառումը։